Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, բարև ձեզ, Չանուշ. Ես շատ շնորհակալ եմ, որ այսօր միացել եք մեզ, բոլորս այստեղ հավաքվել ենք, որպեսի քննարկենք ընտանիքի առողջության պահպանման հետ կապված խնդիրները, և մենք ունենք մեկ ուրախալի լուր, ես հենց սկզբից ուզում եմ այդ լուրը ասել, որի մասին մենք ևս տեղյակ ենք պահել ձեզ, մամոգրաֆիայի կենտրոնում արդեն վիրահատություններ են կատարվում, և մենք ունենք առաջին արդյունավետ և հաջող վիրահատությունը, այո, ես մի քիչ առաջ ընկա, բայց քանի որ ես շատ ուրախ եմ դրա համար, մենք երեք, երբ որ ազդարարեցինք այսօրվա մամուլի ասուլիսը, ասեմ ձեզ, մեզ էին զանգահարում և փորձում իմանալ, որտեղ է ինչ, այսինքն մարդկանց շրջանում հետաքրքրությունը և կարիքը մեծ է, լավ չի, որ կարիքը մեծ է, բայց լավ է, որ իրեն գոնե գիտեն ուր դիմեն, իսկ դիմում են ուրեմն հայ-ամերիկյան առողջության կենտրոն, լսում ենք, որի ղեկավարն է Խաչանուշ Հակոբյանը։ Ես իհարկե շատ շնորհակալ եմ լավ խոսքերի համար, սակայն մեր նպատակը կենտրոնը հիմնադրելու օրվանից իսկ 16 տարի է կենտրոնը գործում է, եղել է այն, որ կարողանանք մարդկանց գիտակցության մեջ մեխել այն միտքը, որ անհրաժեշտ է ունենալ բժշկի գնալու կուլտուրա։ Իսկ դա ենթադրում է իրենից տարեկան գոնե մեկ անգամ կոմպլեքս հետազոտություն, որի արդյունքում մարդը կկարողանա կանխարգելել դարի չարիքը անգամ, քաղցկեղը, որը այլ ձևով հնարավոր չէ բուժել, այս իսկ պատճառով մենք անընդհատ մարդկանց կրթեցինք, սովորեցրինք և կարող եմ ասել, որ այս 16 տարիների այդ տքնաջան աշխատանքի արդյունքում հիմա մենք արդեն օրվա մեջ մոտ 40% այցելուներ ունենք, ովքեր գալիս են իսկապես իրենց առողջությամբ զբաղվելու համար, ոչ թե գալիս են, երբ արդեն դանակը ոսկորեն է հասել և ոչինչով օգնել չես կարող։ Այսինքն այս դիմելիության բարձացման փաստը վկայում է այն մասին, որ մարդիկ ավելի ուշադիր են դարձել իրենց առողջության հանդեպ, իսկ մենք ունենք մի դևիզ, որը իրենից ենթադրում է հասարակության առողջության խնդիրը, այսինքն մենք մեր աշխատանքների սկսման օրվանից ասել ենք առողջ է կինը, առողջ է ընտանիքը, ուրեմն և առողջ է հասարակությունը, այսինքն այսօրվա թեման մեր ասուլիսի և մեր աշխատանքի կազմակերպման խնդիրները համընկնում են։ Մենք մտահոգված ենք մեր ընտանիքների առողջության մասին, իսկ բոլորս էլ գիտենք, որ եթե ընտանիքում մայրը հիվանդ է, ընտանիքը արդեն հիվանդ է։ Դրա համար մենք շատ ուզում ենք ունենալ առողջ մայրիկներ, որպեսզի մեր երեխաները երջանիկ լինեն, որպեսզի ընտանիքը առողջ լինի։ Իսկ դրա համար ես առիթը օգտագործելով ուզում եմ ևս մեկ անգամ դիմել մեր կանանց և խնդրել նրանց չմոռանալ իրենց առողջության մասին, քանի որ բոլորիս համար էլ գաղտնիք չէ, որ հայկինը ավելի առաջնահերթ տեղ է տալիս երեխաներին, ամուսնուն, ընտանեկան, սոցիալական, կենցաղային խնդիրներին և մոռանում է իր առողջության մասին։ Իսկ երբ կինը արդեն հիվանդ է, շատ ավելի մեծ ֆինանսական ծախսեր ենք ունենում դեղորայքի, վիրահատության, ճառագայթի, քիմիոթերապիայի, ինչի համար հասնենք այս ամենին, երբ կարող ենք ընդամենը մեկ անգամ հետազոտվելով փոքր վիրահատական միջամտությամբ ազատվել քաղցկեղից, հաղթել այս հիվանդությունը և ապրել առողջ։ Ես շատ, այսօր իսկապես շատ ուրախ եմ, քանի որ մենք հիմա ունենք ատամնաբուժարան, որտեղ մարդիկ կարող են զբաղվել իրենց ատամների առողջությամբ, իսկ հիմա ամբողջ աշխարհով մեկ բժշկագիտությանը հայտնի է, որ մարդու առողջությունը սկսվում է բերանի խորոչի առողջությունից։ Եթե ատամնաշարը առողջ են, լինդերը առողջ են, մի շարք հիվանդություններ կարելի է կանխարգելել, մինչև անգամ սրտանոթային, ստամոքսաղիքային, այնպես որ մենք մտահոգվել ենք նաև այս տեսանկյունից և ստեղծել ենք մի ատամնաբուժարան, որտեղ մարդը հենց մտնում է, արդեն իրեն ապահով է զգում, քանի որ ստեղծված են բոլոր պայմանները, ստերիլ գործիքներ ունենալու, աշխատանքը ճիշտ կազմակերպելու, իմպլանտացիայի պրոցեդուրաները շատ գրագետ անելու համար։ Իսկ իմ համար ամենամեծ և կարևոր թեման, որ ուզում եմ ձեր հետ իմ ուղղությամբ կիսվել, դա իսկապես մեր վիրահատարանի աշխատանքի մեկնարկն է։ Վիրահատարանը դեռևս
պաշտոնապես բացման արարողությունը չեն կատարել, սակայն շտորց կամպանիան, որի հետ հիմնադրեցինք այս վիրահատարանը, մեզ պահանջ դրեց, որ անպայման իր բժիշկները պետք է գան, տեղում կատարեն վիրահատությունները և համոզվեն, թե ինչքանով են պայմանները համապատասխանում համաշխարհային ստանդարտներին և ինչքանով է մեր վիրահատարանը գործում։ Ես մի փոքր ընդհատեմ, և քանի որ մենք բոլորս լրագրողներ ենք, մեզ հարց է տակելու շտորց կամպանիայի մասին մի քիչ պատմեք։ Շտորց կամպանիան դա գերմանական ամենաառաջադեմ բժշկական տեխնիկա ստեղծող կամպանիաներից մեկն է, որը շատ ավելի մասնագիտացված է վիրահատարաններ ստեղծելու գործում և վիրահատական գործիքներ։ Եվ այն վիրահատական գործիքները, որոնք մենք ձեռք ենք բերել այս կամպանիայից, ունեն 10 տարվա երաշխիք։ Սա խոսում է այն մասին, որ այս գործիքները մենք կարող ենք հանգիստ օգտագործել այդ 10 տարիների ընթացքում, նրանք չեն փչանալու, չեն բթանալու և այլն և այլն։ Այսինքն մենք կատարեցինք շուկայի վերլուծություն և համոզվեցինք, որ այս բոլոր բժիշկները, կարծում եմ, իմ հետ կհամաձայնվեն, մանավանդ վիրաբույժները, որ այս ընկերության սարքավորումները և գործիքները ամենայն դեպս մինչև հիմա առաջատարներից մեկն են։ Այս իսկ պատճառով մենք ընտրեցինք այս շուկան, չնայած նա բավականաչափ թանկարժեք է, բայց որոշեցինք, որ անելու դեպքում պետք է անենք ամենալավը և բացարձակը։ Եվ իրենք սա օր նշանակեցին, մայիսի 12-ին ուղարկեցին իրենց մասնագետներին Մոսկվայից և Ֆրանսիայից, որոնք եկան Հայաստան, կատարեցին լապարոսկոպիկ վիրահատություններ, համոզվեցին, որ մենք ստեղծել ենք ստանդարտներին համապատասխան եվրոպական և ամերիկյան ստանդարտներին համապատասխան վիրահատարան, վիրահատությունները թվով 10 էին, բավականին բարեհաջող անցան, և ինչպես մենք որոշել ենք և մեր հիմնադիրները մեր առջև խնդիր էին դրել ունենալ մեկօրյա վիրահատարան, այսինքն հիվանդը վիրահատվեց, ինքը կարող է հենց նույն օրը գնալ կենտրոնից կամ մնալ մեկ օր։ Ինչ վիրահատության մասին է։ Վիրահատությունները հիմնականում լապարոսկոպ և լապարոսկոպիկ և հիստերոսկոպիկ վիրահատություններ էին, այսինքն սրանք գինեկոլոգիական խնդիրներ ունեցող կանանց համար նախատեսված վիրահատություններ էին, որոնք անցամփայլուն բարեհաջող, ճիշտ ասած, առաջին օրն էր և իմ համար շատ հուզումնալից էր, իմ մեջ ինչ-որ տագնապ վախ կար, քանի որ ամեն ինչը նոր էր և նոր ստեղծված, հնարավոր էր, որ նաև բաց թողումներ լինեին։ Իհարկե կային փոքր փաստողումներ, դրանք անխուսափելի են, բայց հիմնականում վիրահատարանը աշխատեց, կարողացավ